1990 թվականի սեպտեմբերից հայ-ադրբեջանական ռազմաճակատում իրավիճակը սկսում է փոխվել։ Նախ սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի, մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների Ստեփանակերտում կայացած համատեղ նիստում հրճակվում է Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Провозглашаю Нагорно-Карабахскую Армянскую Республику границы нынешней Нагорно-Карабахской автономной области и сопредельного с ней Шаумянского района, сокращенно НКАР. Нагорно-Карабахская Армянская Республика пользуется полномочиями, представленными Республикам Конституции и законодательством СССР, и оставляет за собой право самостоятельно определять свой государственный правовой статус на основе политических консультаций, переговоров с руководством страны и республик. Սեպտեմբերի 13-ին Շահումյանի շրջանում սկսվում է հայկական ուժերի հակահարձակումը, երրորդ մարտերի ընթացքում Թշնամուց լիովին ազատագրվում է Էրկեջ Բուզլուխ Մանաշիտ գյուղախումբը։ Հոկտեմբերից ադրբեջանցիները օդուժով, հրետանիով և գրադ ռեակտիվ կայաններով զանգվածային ռմբակոծության և գնդակոծության են ենթարկում Արցախի մի շարք բնակավայրեր, մասնավորապես Մարտունի քաղաքը ու նրա մատույցները։ Սակայն ռազմական իմաստով բեկումնային առաջին իրադարձությունը տեղի է ունենում հոկտեմբերի 30-ին։ Ադրբեջանցիները միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի մի ամբողջ գումարտակ են կենտրոնացրել Հադրութի շրջանի Տովգյուղում։ Հոկտեմբերի 17-ի գիշերը ադրբեջանցի զինվորները ներխուժում են Դանիելյանների բնակարան և գնդակահարում ընտանիքի բոլոր 5 անդամներին, այդ թվում 4 տարեկան երեխային։ Արցախի նորաստեղծ ինքնապաշտպանական ուժերի ղեկավարությունը Արկադի Տեր-Թադևոսյանի հրամանատարությամբ որոշում է կայացնում ազատագրել գյուղը։ Մենք մղում էինք պարտիզանական կռիվներ, այդ մարտի ժամանակ մենք գոտորեցինք ավտոմատով 6 հոգու, վարեցինք 2 բնակարան, որտեղ բնակվում էին ոմոնականները։ Ճանապարհը ականապատելուց հետո պայթեց մի ոմոնի մեքենա, որի մեջ կային 25 հոգի։ Այդ 25 հոգուց 12-ը տեղում զոհվեցին, իսկ 13 հոգուն հաջորդ օրը ուղաթիռով տեղափոխեցին Բաքու։ Հիմնական հարվածն իր վրա է վերցնում տողի կամավորական ջոկատը Վիգեն Գրիգորյանի գլխավորությամբ։ Ազատագրմանը մասնակցում են նաև Ստեփանակերտի և Հադրութի ջոկատները Վլադիմիր Բալայանի և Արթուր Աղաբեկյանի գլխավորությամբ։ Հակառակորդի ռազմական ներուժը ճշտելուց հետո հայերին հաջողվում է սխալ տեղեկություններ փոխանցել ադրբեջանցիներին հայկական իրական ուժերի վերաբերյալ։ Շահինը կարող է ինձ լսել։ Շահին ջահասեր։ Հոկտեմբերի 30-ին ժամը 17:30-ին սկսվում է տողի ազատագրումը։ Հայ ազատամարտիկների կրակոցներից ավերվում է ադրբեջանական զորանոցը և պայթում ռազմամթերքի պահեստը։ Անակնկալի եկած հակառակորդի զինվորներն առանց լուրջ դիմադրության լքում են դիրքերը և ադրբեջանցի բնակիչների հետ փախուստի դիմում։ Թվականակով և սպառազինությամբ գերազանցող հակառակորդի նկատմամբ առանց զոհերի և վիրավորների տարած հաղթանակը ոգևորում է Հադրութի շրջանի հայ բնակչությանը, իսկ տողից ոչ հեռու գտնվող ադրբեջանաբնակ Սալայեթին գյուղի բնակիչները, իմանալով խայտառակ փախուստի մասին, ինքնակամ հեռանում են գյուղից։ Տողի ազատագրումը մեծ ազդեցություն է ունենում հատկապես Հադրութի շրջանում ազատագրական պայքարի հետագա ծավալման վրա և բարեհոգեբանական բարենպաստ հողնախապատրաստում Սարինշենի ազատագրման համար։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։